Սպանիկ, արա, սպանիկ։ Էլի գրադեղ եք ստից։ Պետք չի ձեզնից ոչ մի բան, դավայ։ Դու կաֆել մետլախը պտի խփեիր, 3 օրում, 15 օր անցավ, ուրա կաֆել մետլախը, հոպար, հա՞։ Կամ դու սանտեխնիկան պտի դներ, զուգարան պտի ունենայինք մի ամիս առաջ։ Ուր է այդ զուգարանը։ Այ կամ դու արա, դու էլեկտրիկ ես կոչվում։ Մի հատ պլյուս չունես, արա, սաղ մինուս է։ Տեսել ես վիճակդ։ Դու ինչ պտի աներ։ Չեմ հիշում, բայց դեմքիդ նայելով հասկանում եմ, որ մի բան էլ դու ես պռավալ տվել հաստատ։ Մի հատ օլիգարխի կազինո լիներ կամ սաունա, հիմի վաղուց արել պրծել էիք։ Թատրոն ենք սարքում, եղբայր, հասկանում եք։ Թատրոն! Բարև ձեզ, շատ եմ ուշացել։ Չէ, ախպերս, как раз точно եկել ես։ Սրանց սաղին հավաքի ու սիկր եղեք ստից։ Ապեր, մի հատ հարցով եմ զանգել, պիտի օգնես ինձ։ Հա, շատ քեշ վիճակի մեջ եմ հայտնվել։ Поддержка անես ինձ։ Բարև ձեզ, երեխեք ջան։ Պիտի поддержка անես ընկերոջ հետ էլի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ընկեր Հովհաննես։ Բարև ձեզ։ Վայ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ա, չէ, քո հետ չեմ, ապեր, քեզ բարևել եմ արդեն։ Բարև ձեզ, ընկեր Հովհաննես։ Բարև ձեզ, բարև Արմեն ջան, բարև տղեկ ջան։ Ապեր, տեսնում ես։ Արագ։ Բարև ձեզ, բարև ձեզ, երեխեք ջան։ Ալո։ Արա, քաշեցին ինձ էս իդիոտները։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Չարա։ Լսում ես, եղբայր։ Արա, բարև ձեզ։ Արեստավորները էլի սրոկի մեջ խեղդված։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Եղբայր, լսում ես, կներես, հա, բարև ձեզ, բարև ձեզ, երեխեք ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Իո։ Կներես հազար անգամ։ Հաջող, Հովո ջան։ Իո, արա։ Մեր ասա դու էլ քո թատրոնն էլ էլի զարմացրեց Յանի։ Կեղտեր ման գալիս վրեքս։ Լավ, ասենք մի չորս անգամ էլ խմա ու գործ չարեցի։ Ուրեմն տենց պիտի խոսար հետս։ Բա որ էն օրը մի կաթիլ չխմա։ Ինչի չասեց, ապրես, պոջան, հալալա։ Մեր էն օրը սևի տեղը դեղին էր ներկել պատը, տեն ասի շուխուր էր դրել։ Արա գնացինք է, այնտեղ մարդ չկա։ Սկի հաջողս չարա։ Շի! Ապեր, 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 ես կգժվեմ։ Դու իմ ընկերն ես, չէ՞։ Ապեր, դու ուզում ես ես մեռնեմ, իսկական մեռնեմ։ Արա, խնդրում եմ օգնի ինձ, սրանց մեջ սարքող չկա, սաղ քանդող են, երդվում եմ քեզ, կյանքս կերան, ապեր։ Արա, մի հատ նորմալ սաստավ ուղարկի, շուտ։ Ապեր, ամեն ինչ պիտի իդեալական լինի, շատ քիչ ժամանակ ունենք, հասկանում ես, թատրոն ենք բացում, եղբայր, պադզեմքի տակի քյաբաբնոց չի, ջոկում ես, կանես, վայ ցավը տանեմ ապրես դու, ես քեզ վստահում եմ, ընկերս, մերսի շատ, դե սպասում եմ։ Լավ։ Հազիվ, հազիվ։ Հովո, հիմա որ սրանց վռնդեցիր, ոնց ենք հասցնելու։ Գիտես թատրոնի բացմանը քանի օր ա մնացել։ Քանի։ Մի քանի։ Դու հանգիստ եղի, հա։ Հեսան էս տպեր են գալու, երկու օրում թատրոնը հանեն ոտի։ Ընկերս ա խոստացել։ Էսի այդ մամուլի շենքը, ախպեր։ Հա, երկրորդ հարկ պիտի բարձրանանք։ Ոնց ենք դրան ճանաչելու, ախպեր։ Հովհաննեսն ա։ Երա կարող է գիտես սա Հովհաննեսներին ճանաչում եմ արա։ Ախպեր, դերասան ա։ Արա դու չգիտես, որ ես տելևիզոր չունեմ, ճակ։ Հա, տելևիզոր չունես, թատրոնը չես գնում։ Այ արա, թատրոն ենք էլի ոտից գլուխ, ախպեր։ Քել, քել։ Էս էր, տղեկ ջան, կարևորը ձեր աչքով տեսաք։ Հասկացաք ինչ կա անելու։ Հիմա ասեք տեսնեմ, հասցնում ենք թե չէ։ Նայ հարազատ։ Նայ հարազատս։ Նես չի նախկիններից բողոքում եմ։ Պրոստը էս ինչ են արել, այ ախպեր։ Էս ինչ փինել են փինե։ Էս ում ես դավեր արես, անզուգական տարածքդ, բրատ։ Տղեկ ջան, ձեր համար նենց մարդ ա ասել, վստահ եմ, որ հիանալի արհեստավորներ եք, հարց չկա։ Բայց ինձ էլ ճիշտ հասկացեք, խնդրում եմ։ Ներկայացումը արդեն դրված ա, տոմսերն էլ վաճառվում են։ Տարբերակ չունենք, պիտի հասցնենք, հասկանում եք։ Արխայն էլի թանկս։ Նես չի առաջի օրն ենք էս գործի մեջ։ Էս մի հատ էս ծերից կմտնենք, էն ծերից կելնենք, մեկ է պլտ կտենաս կայնացա։ Թատրոնդ։ Իսկ գործիք ունեք։ Ինչի մոտդ լավ բան կա։ Է, արա ասում եմ, շինարարական գործիքներ ունեք։ Հա, հա, Հովհաննես Դավթյան ջան, մեքենայի մեջ ա, հեսա կբերեմ։ Դու արխայն էլի, քո անելիքը էդ ա, դու մենակ արխայն էլի, մնացած սաղ հարցերով կարաս մեզ դիմես։ Հա, ի դեպ ձեզ ոնց դիմեմ։ Զազոր։ Հովհաննես։ Ճակ։ Հովհաննես, շատ հաճելի ա, տղեկ ջան։ Մի րոպե, տղաներին ընդմիջմանը կասես նորմալ կերակրեն, հա? Խորովածով, բանով, տեղը տեղին։ Հիմա իրանց շատ էներգիա է պետք։ Լավ։ Իա, տղեկ ջան, ձեզ լավ աշխատանքային օր։ Փաստորեն Հովհաննես Դավթյանը կարգին էլ տղա ա, բերերի մի խորոված ա տալու։ Լավ, արա, հանգստացի արա։ Ինչ դա կարգին տղա է, որ մեզի խորոված ա ղրկելու, պատկերացնում ես ինքը ինչ էր կուտի արա։ Կարգին տղա։ Մեզնից կարգին տղա չունի, քել գնացինք։ Արա, ինչ լավ էդ կավալդը, ճակ։ Եկա։ Բերել է։ Բռնի։ Շուտ են։ Դու այնյան գնա, ասկոլկեքը չթռնի վրեդ հանկարծ։ Դա աշկերդ վնասի։ Հա, հա, ախպեր ջան, նորմալ ա։ Ապրես, շնորհակալ եմ շատ։ Դու չլիներ, չգիտեմ ինչ էի անելու։ Չէ, լուրջ եմ ասում։ Հա, մի քիչ տարօրինակ տղեկ են, ճիշտ ա, բայց ոչինչ, լեզու կգտնենք։ Հենա, մինչև հիմա գործ են անում, շեղկու դղքը դրած։ Եղավ ախպերս։ Ապրես շատ լավ։ Արա, էս ի՞նչ եք անում։ Քանդում ենք, ախպեր, խի։ Արա, էս լրիվ նոր ունիտազներ են, չեք ջարդում, սրա հատին գիտեք ինչքան փող եմ տվել։ Հա, հա, երևում էր, որ թանկ ապրանք ա։ Արա, բա որ երևում էր, չեք ջարդում։ Թանկս, դու ես շինարարություն, ռեմոնտ, բան, սես բաների մեջ երևի չկաս, հա։ Լյուբոյ բան սարքելուց առաջ պիտի քանդվի, էդի շինարարության ոսկե օրենքն ա, ասա ճակ։ Հա, հա, միշտ էլ այդպես ենք արել։ Համ էլ մերսի խորովածի համար, էլ էն անուշ եղավ։ Խոզը մատխաշ էր, հա։ Վայ մեղը, արա, ես էլ ուրախացել եմ, ասում եմ, վերջապես նորմալ մարդիկ եկան։ Ախպեր, դուք երկուսով էս եկա թատրոնը, սենց որ գնա, ո՞նց եք սարքելու։ Բայց խի երկուսով, մենք իրեքով ենք։ Երրորդն ո՞վ ա։ Բարև, թագավոր։ Թագավոր, թագավոր, մեր թագավոր, թերթիցով, փղճիցով, թագավոր։ Չէ, դե չափ կա ամեն ինչին։ Սենց չեղավ։ Իմպրովիզ ներկայացման ապրիլ ամսվա բոլոր տոմսերը վերջացան։ Ձեր խնդրանքով եւս երկու ներկայացում՝ մայիսի 2-ին եւ 3-ին, երեկոյան ժամը 8-ին, սիրով կսպասենք ձեզ HD Arena-ում։ Շուտ արեք։